Արմավիրի մարզպետ Աշոտ Ղարամանյանը ապրիլի 20-ին Սարդարապատ համայնքի միջնակարգ դպրոցում մասնակցեց Հայաստանում Գերմանիայի դեսպանի IT կապակցությամբ կազմակերպած միջոցառմանը։ 2007 թվականից կրթօջախը համագործակցում է գերմանական տարբեր հաստատությունների հետ։ 2009 թվականից մասնակցում է աշակերտների փոխանակում ծրագրին։ 2013 թվականից էլ դարձել է գերմաներեն լեզվի դիպլոմի դպրոց և այդ ծրագրի շրջանակներում ունի Գերմանիայում սովորող ուսանողներ։ Համագործակցության այս ժամանակահատվածում Սարդարապատի դպրոցի շուրջ 50 աշակերտներ եղել են Գերմանիայում, ծանոթացել գերմանական մշակույթին և կենցաղին։ Դպրոցի տնօրեն Անահիտ Մանուկյանի ուղեկցությամբ մարզպետ Աշոտ Ղարամանյանը և դեսպան Մաթիաս Քեսլերին ծանոթացան կրթօջախին և նրա սաների տարիների հաջողությունները ներկայացնող վկայականներին, խոսեցին ձեռքբերումների և առաջիկա ծրագրերի մասին։ Մենք ուզում ենք, որ գարնանային այս գեղեցիկ օրը խնդություն բերի նաև մեր ժողովրդին։ Բերի վերջապես թոթափի այդ ամբողջ ծանր լուծը մեր ուսերից, և մենք, լինելով փոքր ազգ, բայց հին ազգ, ուզում ենք ասել, որ մենք ձեր լեզվի, ձեր բերանի աղն ենք, մեզ պետք է պահեք, որ համ ունենանք։ Ահա այսպես հնչելու է մեր երեխաների բերանից։ Հավատացած ենք, որ երեխաների բերանից ասած խոսքերը հաստատ կհասնեն տեղ, նրանք ականջալուր կլինեն։ Հայաստանում Գերմանիայի դեսպան Մաթիաս Քեսլերի հյուրընկալության կապակցությամբ կրթօջախում կազմակերպած ինքնատիպ միջոցառման ընթացքում աշակերտները իրենց բողոքն ու խաղաղության կոչը արտահայտեցին պատերազմ հրարող ազգերին։ Մինչ այդ 1 րոպե լռությամբ հարգելով արցախյան քարոյա պատերազմում զոհված քաջորդիների հիշատակը։ Ողջունելով ներկաներին, դեսպանը շնորհակալություն հայտնել ջերմ ընդունելության համար, նշելով, որ մեծապես տպավորված է այն ամենով, ինչ տեսել է բեմում։ Նախորդ ցավ արտահայտեց վերջին օրերին Արցախում տեղի ունեցած դեպքերի առնչությամբ, իր ապրումակցությունը հայտնելով վիրավոր զինվորներին և վշտակցությունը զոհվածների ընտանիքներին, հույս հայտնելով, որ կհաջողվի վերահաստատել զինադադարը հակամարտության գոտում և կրկին խաղաղություն կտիրի տարածաշրջանում։ Իր ողջունի խոսքը փոխանցելով ներկաներին և կարևորելով դեսպանի այցը կրթօջախ, մարզպետ Աշոտ Ղարամանյանը նշեց. Ես ուզում եմ իմ խորին երախտագիտությունը հայտնել Գերմանիայի կառավարությանը, իդեմս պարոն դեսպանի։ Ցավոք սրտի, մենք ապրում ենք մի այնպիսի տարածաշրջանում, որտեղ մեր հարևանները եվրոպական պետությունների կամ ժողովրդների պես չեն։ Երբ որ հայերենական երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Գերմանիան, գերմանացիները իրենց մեջ ուժ գտան ներեխություն խնդրելու հրեաներից կատարված ոչռագործության համար, սակայն թուրքերը, իդեմս այսօրվա ադրբեջանցիների, շարունակում են իրենց հարյուրամյա քաղաքականությունը ոչնչացնելու մինչև վերջ աշխարհի 30 ապրող մեր հայերին։ Սակայն դա նրանց չի հաջողվի, հարկ մեր տղաներին, մեր հերոսներին, մենք աստվածատուր ազգ ենք։ Սիրելի երեխաներ, դուք պետք է լավ սովորեք, և մենք բոլորս պետք է միանշանակ իմանանք, որ մեր երկիրը մենք ենք կերտելու ձեզդ միասին, մեր բոլորի երեխաներն ու թոռները այս սուրբ հողում պետք է ապրեն ու արարեն։ Բարք Հայաստան։ Միջոցառման հյուրերին, մասնակիցներին իր ողջունի և երախտագիտության խոսքը փոխանցեց նաև դպրոցի տնօրեն Անահիտ Մանուկյանը։ Հայաստանը, հայ մարդը և հայ հոգևոր արժեքները ներկայացնող գրքեր նվիրելով դեսպան Մաթիաս Քեսլերին։